Տիկին Լևոնյան բարազե շնորհակալ ենք, որ եկաք տաղավարը եւ այսպես երեք հայտի դարձավ, որ Բաքվի հրատարանում մեր ռազմագերիները Արցախի ռազմաքաղաքական գործիչները մեծամասամբ դատապարտվեցին ցմահ ազատազրկման։ Դրա նախորդ օրը Փաշինյանն ու Ալիևը Աբու Դաբիում ինչ որ կես խաղաղության համար մրցանակներ էին ստանում, միմյանց ժպտում, ձեռք սեղմում։ Համեցեք։ Այո, շնորհակալ եմ հրավերի համար։ Այո, մեր հայրենակիցները Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը Բաքվում դատապարտվեց մի մասը ցմահ բանտարկության, նրանք ովքեր որ 60-65 տարիքով եւ մյուս մասն էլ նրանք ովքեր որ 60-65 են, նրանք 20 տարի ազատազրկվեցին, ովքեր որ ավելի երիտասարդ են, ազատազրկվեցին ցմահ։ Սպասելի էր արդյոք այդ դատավճիռը, իհարկե սպասելի էր, մենք բոլորս գիտեինք, որ այդպես էլ լինելու է։ Հիմա ինչու հայտնվեցին այդ մարդիկ Բաքվի բանտում։ Ակամայից այստեղ հիշում ես ԿՊ-ական մի падգամավորի, այսպես ասած, ճակերտներում նրանց պայծառ ուղեղը, մտքի փայլատակումը, որ նրանցից մեկը անուն ազգանունն էլ չեմ հիշում, ասում էր, որ իսկ նրանց ով էր խնդրել գերի ընկնեին։ Դուք պատկերացնում եք նրանց ով էր խնդրել գերի ընկնեին, ոնց որ այդ մարդիկ այլ տարբերակ ունեին։ Եթե մինչև 2022 թվականը դեռ Արցախի տարածքը վիճելի տարածք էր համարվում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, ապա 22 թվականի հոկտեմբերի 6-ից հետո բոլոր արցախցիները բանտարկվեցին, պատանդի կարգավիճակում էին Ադրբեջանում, որտեղ 22 թվականի հոկտեմբերի 6-ին Արցախը ճանաչվեց Ադրբեջանի կազմում եւ բոլոր արցախցիների հետ միասին անգամ խաղաղապահ զորախումբը հայտնվեց պատանդի կարգավիճակում Ադրբեջանի տարածքում։ Իհարկե 10-ամսյա շրջափակումից հետո հնարավոր եղավ սեպտեմբերի 23 թվականի սեպտեմբերին այդ մեկ օրվա ռազմական հարձակման հետևանքով Ադրբեջանի կողմից Արցախի վրա հարձակման հետևանքով ժողովրդի մի մասը կարողացավ դուրս պրծնել այդտեղից, փախնել այդտեղից, բայց ռազմաքաղաքական ղեկավարությանը գերեվարեցին եւ ինչու գերեվարեցին, ինչը նպաստեց դրան։ Օրինակ Ռուբեն Վարդանյանի դեպքում դրան նպաստեց H1-ի Հայաստանում հանրային հեռուստատեսությամբ Սամվել Բաբայանի տված հարցազրույցը։ Դա ոչ այլ ինչ էր, քան եկեք ձերբակալեք նրանց, ում որ համարում եք պիտի ձերբակալեք։ Հիմա ինչու՞մ են, ինչպես կարային այդ մարդիկ չհայտնվեին, Բաքվի բանտում, ով է դրա գլխավոր մեղավորը։ Այդ ԿՊ-ական падգամավորը, որ ասում է, ուղղակի խորհուրդ եմ տալիս հայելու մեջ նայի եւ հասկանա, թե ով է ցուցում տվել, ԿՊ-ի ղեկավարն է ցուցում տվել, որպիսի Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը հայտնվի բանտում։ Ինչու՞մ էին մեղադրվում դրանք։ Դրանց Ադրբեջանը մեղադրում էր իբրև ահաբեկիչների, բայց մենք բոլորս գիտենք, բազում անգամ այստեղից ասել ենք, որ ինչպես կարող են նրանք համարվել ահաբեկիչներ, եթե միայն Ղարաբաղի խնդրով է Մինսկի խումբ կազմվել եւ այդ խմբի համանախագահող երկրների այդ Մինսկի խմբի նախագահները անընդհատ այցելել են բանակցությունների եւ Հայաստան, եւ Ադրբեջան, եւ Արցախ։ Այսինքն նրանք բանակցել են ահաբեկիչների հետ, Մինսկի խմբի ղեկավարները բանակցել են ահաբեկիչների հետ։ Իհարկե սա անհեթեթություն է։ Կարող էր արդյոք Հայաստանի ղեկավարությունը ազատել նրանց։ Իհարկե կարող էր, բայց ինչու չի արել, որովհետև ձեռնտու չէ։ Ընտրություններ են սպասվում, եթե
ընտրությունների նախաշեմին ավելի շուտ այս ընտրություններից առաջ գան այդ մարդիկ, պատմելու շատ բան կունենան եւ այսօրվա ԿՊ-ն վախենում է իր ռեյտինգից է վախենում, որ չեղած ռեյտինգը ավելի իջնի։ Բաց են թողելու արդյոք նրանց, իմ խորին համոզմամբ նրանց բաց են թողնելու, բայց բաց են թողնելու այն ժամանակ, այսպես հնարավոր է, հենց որ քարոզ արշավը 26 թվականի ընտրությունների քարոզ արշավը սկսվի, հնարավոր է նրանց այսպես խմբերով բաց թողեն 5 հոգի, 4 հոգի եւ վերջին մարդկանց բաց թողեն նույնիսկ քարոզ արշավի վերջին օրը, որպիսի Նիկոլը իբրև գլուխ գովելու տեղ ունենա, որ տեսեք ես կարողացա բերել մեր բանտարկյալներին, որոնք իրոք քաղբանտարկյալներ են Բաքվում։ Կարող էր արդյոք բերել, իհարկե կարող էր, բայց ինչու Նիկոլը գնաց եւ այսպես եղբայրության մրցանակ ստացավ Աբու Դաբիում։ Արդյոք սա խաղաղություն է, եղբայրության մրցանակ ստացավ։ Կլինի այդպես, որ ասենք մի եղբայրը մյուսի հարազատին ձերբակալած, բայց գնում ես եղբայրության մրցանակ է ստանում։ Իհարկե չի լինի այդպես։ Սա արժանապատիվ խաղաղություն չի, որը որ իբրև կոչվում է խաղաղություն, սա բոլորովին արժանապատիվ խաղաղություն չէ, ու հույսս ես չեմ կորցնում, թեպետ դատապարտվել են մեր հայրենակիցները ցմահ եւ ավելի քան 20 եւ ավելի տարիների ազատազրկման, ես հույսս չեմ կորցնում, որ նրանք վերադառնալու են եւ նրանց ձերբակալության, նրանց ազատազրկման գործի մեջ մեղավորները կրելու են իրենց արժանի պատիժը։ Հիմա մի հարցի մասին եմ ուզում խոսել, ճիշտն ասած, այդ հարցը անընդհատ այսպես քննարկվում, անընդհատ այսպես շրջանառվում է մեր ժողովրդի մեջ, խոսքը ժողովրդագրական խնդրի մասին է եւ առհասարակ հայերի թվաքանակի մասին ամբողջ աշխարհում։ Մենք գիտենք, որ Հայաստանում ասում ենք 3 միլիոն ժողովուրդ կա, 3 միլիոն հայություն ունենք, ժողովուրդ ունենք Հայաստանում, աշխարհում 10 միլիոն ենք, ու անընդհատ գրեթե 50 տարի է, անընդհատ մենք լսում ենք, ես անձամբ 50 տարի է լսում եմ, որ մենք աշխարհում 10 միլիոն ենք, բայց արդյոք ես 50 տարվա ընթացքում գոնե 11 միլիոն չդարձանք, որպեսզի ասենք, չէ, ոչ, մենք 10 միլիոն չենք, մենք ավելին ենք, ու ակամայից հիշում եմ մի դեպք, աղջիկս այս երևի 1 տարի առաջ Հայաստանից թռնում էր Ամերիկա պիտի թռներ, ու այնպես էր ստացվել, որ ինքնաթիռում իր կողքը նստել էր մի թուրք, ընդ որում երևի թե միջին այսպես մակարդակի պաշտոնյա էր, անգլերեն լավ էր խոսում ու շփվել են այդպես անգլերենով։ Երբ որ հարց է առաջացել, խոսել են իհարկե ցեղասպանության մասին, այդ թուրքը ընդունել է, որ այո, ցեղասպանություն եղել է, եւ երբ որ թուրքը հարց է տվել, որ լավ, դուք ինչքան է հայերի թվաքանակը, ինչքան է Հայաստանում, դե ասել է Հայաստանում 3 միլիոն, այդ թուրքը այսպես զարմացած, ասում է այդ ամրագուտին այսպես բան արեց, արցակեց, կանգնեց ու ոնց թե 3 միլիոն։ Ասացի, չէ, մենք աշխարհում 10 միլիոն ենք, ասում է, ոնց 10 միլիոն։ Ոնց կարաք դուք 10 միլիոն լինեք։ Ամենտեղ դուք եք, ասում է, որտեղ շրջվում ենք դուք եք։ Ոնց ասում է, բա մենք ինչի ենք ձեզանից այդքան վախենում։ Ու հաշվի առեք, որ ասում է, ամենտեղ դուք եք։ Այո, ամենտեղ մենք ենք ու այս վերջին
Եվրատեսիլը, որը որ Վրաստանում տեղի ունեցավ, Թիֆլիսում տեղի ունեցավ, դա ապացույց է, որ տեսեք, առաջին տեղը զբաղեցրեց, ասենք, ֆրանսիացին, բայց երկրորդ, երրորդ, չորրորդ տեղերը հայեր էին, տարբեր երկրներ էին ներկայացնում, բայց հայեր էին, այսպիսի զուգադիպություն չի լինում։ Եվ ասում է, որ թուրքը ասում է, բա ինչի ենք մենք ձեզանից այդքան վախենում։ Իրոք ամեն տեղ մենք ենք, եւ իրոք Թուրքիայում հայի գործոնից վախենում են, հայի միասնությունից վախենում են։ Այո, հիմա ամեն կերպ անում են, որպեսզի մեր միասնականությունը, հայի միասնությունը կոտրեն, բայց դա պիտի չհաջողվի։ Մենք պիտի հասկանանք, որ մենք 10 միլիոն չենք։ Ուղղակի չի եղել որևէ մեկը, որ լուրջ զբաղվի դրանով, ինչ որ հարցումներ անեն, ճշգրիտ համարի արդյունքներում կարողանան հաշվել, թե աշխարհում հայերը ինչքան են։ Իմ կարծիքով հայերը աշխարհում 60-70 միլիոնից պակաս չեն։ Մեր թվաքանակը, հայերի թվաքանակը աշխարհում 60-ից 70 միլիոն է։ Ուղղակի որևէ մեկը չի հաշվել այդ հայերի թվաքանակը, ու մենք ուժեղ ենք, մենք պիտի մեզ չթերագնահատենք, մենք մեր պետականությանը պիտի կարողանանք տեր կանգնել, Հայաստանում հատկապես մեր պետականությունը պիտի կարողանանք ուժեղ պահել, այն իշխանությունը, որը որ տանում է, մենք տեսնում ենք, չէ, որ մեզ տանում են դեպի Թուրքիա, մենք պիտի դա բացառենք, դա Թուրքի երազանքը, նա գիշեր-ցերեկ չի քնում, մտածում է, որ Հայաստանը ոչնչացնի, Հայաստանի հայկական հողերին տիրանան, Հայաստան առանց հայերի է մտածում, մենք պիտի դա երբեք թույլ չտանք, մենք պիտի կարողանանք այնպես անենք, որ մեր միասնությունը պահենք, եռամիասնություն ենք Արցախի հետ միասին, կորցրենք Արցախը, պիտի մտքում ունենանք այդ եռամիասնությունը վերականգնելու, բայց մեր երկմիասնությունը Սփյուռքի հետ միասին ամուր պահելու, այս ուղղությամբ պիտի մենք անենք, մենք գիտենք, որ դա այս իշխանության շրջանակներում դա դեռ հնարավոր չէ, բայց միասին լինելու, միահամուռ ընդհանուր գաղափարի համար պայքարելով մենք կարող ենք հասնել այն իրավիճակի, որ ունենանք ազգասեր, հայանպաստ ղեկավարություն եւ Հայաստանը կարողանանք դուրս բերել այս ճգնաժամից, որի մեջ մենք գտնվում ենք։ Եվ ամեն դեպքում Տիկին Ժասմինան նաև մի քանի այլ հարցեր էլ այս սոցիալական խնդիրները, որին բախվում են մեր հայրենակիցները, թոշակները, այս վերաբերմունքը, խնդրեմ, ու այս ամենի ֆոնին իրենց պարգևավճարներն ու վարչաբենդը, իրենց փարթին։ Այո, սոցիալական խնդիրը իրոք շատ սրված է մեր երկրում, ու այդ ֆոնին այդ աստիճանի պարգևներ ստանալը ուղղակի դա անհարգալից վերաբերմունք է, այսպես շատ մեղմ ասած, անհարգալից վերաբերմունք է սեփական ժողովրդի նկատմամբ ու առանց ամոթի զգացման արդարադատության նախարարը հայտարարում է, հետո էլ ասում, երևի ես անզգույշ գտնվեցի, պիտի դա չհայտարարեի, չհայտարարել, մեկը դա դուրս էր գալու ինչ որտեղից ու ժողովուրդը այն թոշակառուն, որը որ օրվա հացի փող, օրվա դեղի փող չունի, գումար չունի դեղը գնելու վարչապետ կոչեցյալը հայտարարում է, որ ինչ պիտի անի, ինչ պիտի աներ, նա մի 10-20 հազար դրամ եթե ավել ստանա, ամիսը ինչ պիտի անի, ու դա իրոք մեր թոշակառուներին մի ստվար զանգվածի զայրացրել է։ Միայն դա չէ, բոլոր այս մասին ես բազմիցս խոսել եմ այստեղից, հորինվել են անգամ գոյություն չունեցող տուգանքներ, եղած տուգանքները, եղած հարկերը բազմապատիկ անգամ ավելացվել են և հորինվել են նորերը, այս պայմաններում ոչ թե 10-15, երևի պատկելնել
թոշակների կրկնապատկումն էլ տեղին կլինի եւ գուցե նաեւ պակաս լինի։ Ուրիշ մեր երկիրը իրոք շատ իհարկե սրան չէինք, չէ, մենք 18 թվականին, որ ոմանք հավատացին, որ էսա 18 թվականը հեղափոխությունից, այսպես կոչված հեղափոխությունից հետո մեր երկիրը կբռնի զարգացման ուղին, այսպիսի վիճակի էինք սպասում, իհարկե ոչ։ Որևէ տված խոստում չիրականացվեց, որևէ խոստում։ Ժողովուրդը տուգանքի մատիրիալ չի ասում էին, դարձավ տուգանքի մատիրիալ։ Արցախը առաջին խոստումը որն էր, որ դե ֆակտո Արցախի անկախացումը դե յուրե կամրագրվի, հակառակը արեցին, դե ֆակտո ազատագրված Արցախը դե յուրե հանձնվեց Ադրբեջանին, ամեն ինչը հակառակը արեցին։ Դրա համար այս իշխանությանը ժողովուրդը ուղղակի մի ուղի կա, որպեսզի երկիրը կարողանանք դուրս բերենք զարգացման ուղի, պետքա միահամուռ կերպով այս գալիք ընտրություններում ժողովուրդը կարողանա միահամուռ կերպով այնպես անի, որ սրանք ԿՊ-ն վերընտրվելու շանս չունենա։ Կարծում եմ սա է միակ ուղին Հայաստանի զարգացման։